Մենք ուղիղ եթերում ենք, բարի օր սիրելի ռադիո լսող, խոսափողի մոտ Նազելի Օհանյանն է։ Մենք շարունակում ենք մեր զրույց քննարկումները, անդրադառնալով անկախ արվեստագետների կարգավիճակին, արվեստի ու մշակույթի դաշտի խնդիրներին ու բացերին, որոնք ավելի ակնառու դարձան հատկապես համավարակի շրջանում։ Համավարակի հետ կապված մշակութային դաշտի նոր ու հաճախ անսպասելի փոխակերպումները, նոր մոտեցումներ, ձևակերպումներ ու վերանայումներ են պահանջում։ Գուցեև նոր ծրագրերի ու ռազմավարության առաջարկներ։ Այսօրվա մեր հաղորդման դիտակետում գրական հրատարակչական ոլորտն է։ Համավարակը գուցե գրական դաշտում շատ բան չի փոխել եւ ինչպես գրողներն ու քննադատներն են կիսահեգնական ասում, ինչպես որ անտեսված եղել ենք, այնպես էլ շարունակում ենք։ Գրական ոլորտը շարունակում է մնալ իր նախկին ռիթմի մեջ, սակայն օրեցօր կյանքի ու այսօրվա մարդու ռիթմն ու պահանջներն են փոխվում ու այս ֆոնի վրա գուցե կարիք կա նորից վերանայել գրողների կարգավիճակի, գրող հրատարակչություն հարաբերությունների մի շարք խնդիրներ։ Զրուցակիցս գրական դաշտի, այսպես ասած, ակտիվիստներից է, գրականագետ, խմբագիր Արքմենիկ Նիկողոսյանը, ում այս պահին սիրով ողջունում եմ մեր տաղավարում։ Ցավոք ես դիմակը փակում է ժպիտս։ Այո։ Ժպիտը տեսանելի է, անշուշտ, շնորհակալություն Արքմենիկ մեզ հյուրընկալվելու համար։ Արքմենիկ, առաջին հարցը այսպիսին է, ձեր կարծիքով գրողը համարվում է անկախ արվեստագետ եւ կարող ենք այսպես չափորոշիչներ ասել, թե ինչ չափորոշիչներ։ Ամենադժվար խնդիրն է գլոբալ առումով պետք է համարվի անկախ արվեստագետ, բայց երբ որ ծանոթանում ենք համաշխարհային պրակտիկայում ազատ արվեստագետի արդեն եղած չափանիշներին, չափորոշիչներին, որ կիրառվում են տարբեր երկրներում, այնտեղ մի շատ կարևոր կետ կա, որ ազատ արվեստագետը նա է, որ ապրում է բացառապես իր աշխատանքով, չի աշխատում պետական կամ այլ մասնավոր հիմնարկներում, այլ իր ապրուստը հոգում է բացառապես իր ստեղծագործական աշխատանքի շնորհիվ դրանցից ծնված եկամուտներով։ Իսկ ինչպես գիտենք բոլորս եւ դա փաստ է, Հայաստանում ուղղակի չկա պրոֆեսիոնալ գրող բառի այդ իմաստով, որը կապրի բացառապես իր ստեղծագործական աշխատանքով։ Եթե նկատել եք անգամ մեր ամենահաջողակ եւ այսօր համատաբար պահանջարկ ունեցող գրողները կամ լրագրությամբ են զբաղվում, կամ ինչ որ այլ գործեր են անում պետական եւ մասնավոր հիմնարկներում, մարդիկ կան ինչ որ փոքրիկ բիզնեսներ ունեն եւ այլն եւ այլն։ Այսինքն իրենց գրական աշխատանքով մարդիկ, ապրող մարդիկ, գրողներ Հայաստանում չկան։ Այդ առումով ազատությունը այս դեպքում ազատ արվեստագետ ասված է, այս դեպքում տեղափոխվում է բարոյական եւ այլ արդյունքներ, ինչը խնդրի լուծում չի տալիս։ Շատ լավ, գրողն ասում է, որ ինքն անտեսված է։ Ինչու ձեր կարծիքով ու նախորդ տարիներին պետությունը հատկապես դրամաշնորհային ծրագրեր առաջարկեց նաև գրողների համար եւ շատերը գոհ էին այդ առաջարկից։ Շատ լավ է, որ կան այդ դրամաշնորհները, բայց շատ լավ է, որ դրանք կան լոկալ եւ ոչ պարբերաբար։ Մեր գրողների վիճակը եւ այդ դժգոհությունները ավելի շատ գալիս են նրանից, որ դեռ իրենց մեջ խոսում է կարտատիպային պատկերացումը խորհրդային շրջանից եկած, որը նախկինում որպես հուշ, հիմա որպես լեգենդ պատտվում էր գրական շրջանակներում, իհարկե դրանց մեջ նաև ճշմարտություններ կա, որ մարդը հավակնում էր գրողական, այսպես դաշտում կայանալու, ավելին արդեն 1-2 գրքի հեղինակ էր, գիտենք, բոլորս շփվել ենք խորհրդային տարիներին ապրած մեր գրողների հետ, դա բնականաբար ենթադրում էր ԽՍՀՄ գրողների միության անդամություն, իր բոլոր առավելություններով դա նշանակում էր անպայման բնակարան ունենալ Երևանում, անգամ գրողներ գիտեն, որ 2-3 անգամ են ստացել, այսինքն մասիվներից իջել են դեպի կենտրոններ, դա ենթադրում էր որոշակի կարգավիճակ, ենթադրում էր հոնորարներ, անգամ լեգենդներ կան, թե ինչ հոնորարներ էին ստանում տողավարձով, ասենք Սերո Խանզադյանը կամ էլի որոշ գրողներ եւ այլն եւ այլն։ Եվ կար այդ Ծաղկաձորում հանգստանալու գործում, պարգևներ, գործողումներ, տարբեր սոցիալիստական հանրապետություններ եւ այլն եւ այլն։ Այս դեպքում, տեսեք, ես պատահական չշեշտեցի տողավարձով արտահայտությունը, այս դեպքում արժեքայնությունը, այս մնացած բաները մի փոքր պղվում էին հետին պլան, թեպետ մենք այդ շրջանում ունենք նաև Շիրազի, Պաուրսեվակի, Իրանք Մաթեոսյանի օրինակները, որոնք իսկապես արժեքներ են ստեղծել, բայց հիմա ահա այդ հիշողության մնացուկն է, որ այսօր թելադրում է ժամանակակից հայ գրողներին նույնքան պահանջատեր լինեն պետության նկատմամբ եւ պահանջում են, որ պետությունը իրենց պետքա պահի գլոբալ։ Չի կարող ուղղակի այսօր պետությունը պահել ձեզ գլոբալ, սիրելի ժողովուրդ, որովհետեւ Երբ որ ողջունում է ինչ-որ մի բան, երբ որ տեսնում ես, որ ազատ շուկայական հարաբերություններ են բոլոր ոլորտներում, գրողը
այդպես էլ Հայաստանի անկախության շրջանում չկարողացավ վարվել այդ երևույթին։ Ինքը նորմալ ընդունեց, որ ամեն ինչ մեր երկրում, մեր պետության մեջ անկախ պետականության գոյության պայմաններում ամենատարբեր երևույթներ, հարաբերություններ վերածվում են ազատ շուկայականի եւ պետք է ընդունել այդ խաղի կանոնները եւ խնդիրը միայն դրանում է։ Գրողի դեպքում ես կարծում եմ գլխավորապես դրանում է, ինչու։ Որովհետեւ գրողների նոր սերունդ է եկել, որոնք որ չգիտեն էլ այդ պայմանները, թե ասենք նախկին գրողների սերունդը ինչ պայմաններով է աշխատել, տողավարձով է աշխատել, թե ինչով։ Այդ նոր սերնդի գրողները այդքան դժգոհ չեն պետությունից, որ պետությունը սпасի եւ այլն եւ այլն։ Ինչ պետք է անի պետությունը, այդ ուզում եք իմանալ գլոբալ։ Թիվ 1 պահանջ խնդրանքը պետությունից ընդհանրապես չխառնվել այդ տեսակ հարցերի, որովհետև եթե որևէ գրող պետությունից ստանում է որոշակի գումար, իսկ մեկ այլ գրող չի ստանում, սա արդեն ենթադրում է այդ ազատ արվեստագետ ասված են բարոյական առումը, որ շեշտում է, այդ համակարգի փլուզում, որովհետև այսպես գրողը կախում է ստանում օրվա իշխանությունից։ Պարզապես դուք ասում եք, որ ձեր հրատարակչությունն է նաև ասում, որ գրողը պետք է հեռու մնա պետությունից։ Այո, որովհետև այդ կերպ մոտ լինելը պետությանը նշանակում է կախում ունենալ օրվա իշխանությունից։ Սա մեկ։ Մյուս շատ կարևոր խնդրանք պահանջը արդեն որ կարող ենք ունենալ պետությունից, պարզապես գուցե դա այդքան պարադոքսալ էլ չի, պարզապես բարձրացնել մեր երկրում ընդհանուր հասարակության սոցիալական մակարդակը։ Ինչու՞, որպեսզի հասարակությունը հնարավորություն ունենա մշակույթ, այդ թվում նաև գրականություն սպառելու։ Իսկ երբ որ գալիս է սպառման ակտիվացում, բնականաբար դա ենթադրում է եկամուտների ավելացում որոշակի ինստիտուտների, դրանք կլինեն գործակալական, կլինեն հրատարակչական եւ այլն, բնականաբար այստեղից էլ գրողը կարող է քաղել այդ եկամտի իր մասնաբաժինը։ Մենք պետք է տեսակ հարաբերությունների վրա։ Ես կարծում եմ գրողները ուրիշ բան ասում, ներողություն։ Ես կարծում եմ գրողները ասում են, որ իրենց խոսքը, իրենց միտքը շատ ցածր է գնահատված այս երկրում։ Այսինքն դուք որ ասացիք տողավարձի մասին եք քիչ առաջ խոսում, տողավարձի, պարբերության, այսինքն մենք պիտի սովորենք, որ գեղարվեստական միտքը, գրական միտքը պիտի թանկ արժե առհասարակ եւ պիտի թանկ գնահատվի։ Թանկ արժե, բայց տեսեք, մենք ինչու տեղից չենք շարվում, որտեվ անընդհատ երբ որ փորձեր են եղել տեղից շարվել, մենք բախվել ենք որոշակի այսպես պատերի եւ ստիպված ենք դա հաղթարել, կուլ գնալ որոշակի պահանջների, հետո ջարդել այդ պատերը, հետո սկսել զրոյից, հետո էլի կուլ գնալ այդ պահանջներին եւ այլն եւ այլն։ Եթե գրողական համայնքը, ընդհանրապես արվեստագետների համայնքը պարբերաբար այդ տեսակ պահանջներ չներկայացնեն, որ պետքա պետությունը իրանց պահի։ Ինչի է պետք է պահի, ես չեմ հասկանում։ Այս մեկ էս մի քիչ որպես միջանկյալ։ Պետությունը այդ ինստիտուտները չեն կայանում, տեսեք, երբ որ պետությունը ոչ թե պիտի պահի, ես չեմ կարծում, որ գրողները ասում են, որ պիտի պետությունը մեզ պահի, ասում են ուղղակի պիտի համապատասխան պայմաններ լինի, որպեսզի մարդիկ կարողանան ազատ ստեղծագործեն։ Այսինքն բարձր գնահատվի խոսքը, բարձր գնահատվի գեղարվեստական արժեքը, միտքը, գրականությունը գովազդարվի եւ առհասարակ գրականությունը ներկայացվի երկրում։ Ուրիշ բան չի պահանջում գրողը։ Եվ լինեն բարբերականներ, ուզում եմ ասել, տարածքներ, որտեղ պիտի տպագրվի գրողը։ Okay, հիմա ես ասում եմ պետությունը ինչ պետք է անի։ Իմ ընկալման պետությունը ոչ թե պետք է ուղիղ ինչ-որ ֆինանսավորի գրողներին, այլ մենք պետք է համախմբենք եւ հասնենք նրան, որ մշակվի իսկապես վերջապես մշակութային քաղաքականություն գրականության դերի բարձր այդպես գնահատմամբ եւ դրա ամրագրմամբ եւ ըստ այդ քաղաքականության մշակվեն տեխնոլոգիաներ այսպես որպեսզի գրողը դրանցից կարողանա իր բաժին այսպես ֆինանսական մասը քաղել։ Մենք ինչ ենք առաջարկել տաղաներ շարունակ եւ այդ մասին բարձրաձայն միշտ խոսել ենք։ Օրինակ նույն նշեցիք այդ հերոստատեսությամբ գովազդելու եւ այլնի խնդիրը։ Մենք տաղաներ շարունակ ասում ենք, որ գրքի գովազդից օրինակ օրենք ընդունվի կամ շիրեմ ինչ որ առաջարկ լինի, որ գիրքը հերոստատեսությամբ գովազդվի անվճար։ Դա դիտի որպես սոցիալական գովազդ, ոչ թե որպես սա կարելի է անել։ Մյուս կարևոր կետը, որ պահանջում ենք պետությունից, ունենալ գրադարանների լավ ցանց, ժամանակակից ցանց, դժվար չի, հա, դա անել իմ կարծիքով դժվար չի անել եւ կարողանալ պետական բյուջեից մշակույթին հատկացված մասից մի զգալի գումար հատկացնել նաեւ գրադարանային ֆոնդերի համալրմանը։ Սա ես ինչ եմ ասում։ Երբ որ ժամանակակից գրողը
գրողի գիրքը լույս կտեսնի եւ պետությունը կգնի 1000 օրինակ ենթադրենք բաժանելու գրադարաններին, սա նշանակում է արդեն շատ կայուն եկամուտ տարեկան տվյալ գրողի համար։ Մենք պետք է այս մեթոդներով հասնենք գրողի վարձատրմանը, ոչ թե կանգնենք, ասենք, մեզ գումար տուր։ Իսկ ինչու այս երևույթները չեն կայանում, որտեվ գրողական դաշտում էլ միասնականություն չկա։ Մենք տաղաներ շարունակ ասում ենք, որ պետք է ստեղծվեն որոշակի ինստիտուտներ, ինստիտուցիոնալ հարաբերություններ եւ բարձր մակարդակի վրա լինի գրող-հրատարակիչ կապը։ Հա, մենք տանեշան դա ամենալավ բանն է, որ պետք է լինի։ Գրողը պետք է աշխատի հրատարակիչ, հրատարակիչը գրողի հետ լինեն գրական գործակալություններ, որոնք իրենց շահերը կպաշտպանեն։ Գիտեք, երբ որ ասում են գրող հրատարակիչ, երբ որ այսօր այդ նույն համավարակի շրջանում ամեն գործատու ձգտում էր, որ իր աշխատողը հնարավորությունների սահմանում ձգտում էր, որ իր աշխատողը չմնա պարապ, հա, աշխատավարձեր հայթայթում, վարկեր էր վերցնում, փակում էր այդ աշխատավարձերը։ Նույն ձևով այդ դեպքում գրողի եւ հրատարակչի կապերի դեպքում կարող է նման վերաբերմունքի արժանանալ նաեւ գրողը։ Իսկ եթե նստենք եւ ասենք պետք է պետությունը պահի, դա չի արվի եւ չի լինելու, որտեվ այդ նմանատիպ համակարգերը իրենց չեն արդարացնում։ Արքմենիկ, ես կարծում եմ այսօր չկա այդպիսի գրող, որ ասի, որ մենք նստենք գրենք, թող պետությունը մեզ պահի։ Կա, ես չեմ հանդիպել ամենայն դեպս։ Տեսեք, պետությունից ես ասացի արդեն ինչ են ուզում, ասենք դա է յուրաքանչյուր գրողի ցանկությունը, կարծում եմ։ Իսկ ինչ է առաջարկում օրինակ հրատարակչությունը գրողը։ Հրատարակչությունը ես Դադել ջան, ես ասեմ, որ տաղաներ շարունակ ես խոսել եմ այդ խնդիրների մասին, բայց նաև շատ կարևորել եմ, որ դրանք միանգամից լուծվող խնդիրներ չեն։ Դրանք հարցեր են, որոնց պարագայում մենք պետք է միասնական լինենք եւ պատրաստ լինենք քայլ առ քայլ առաջ շարժվելու, ավելին պատրաստ լինենք զողողությունների որոշ հարցերում եւ ավելին պատրաստ լինենք, որ դա կարող մենք չվայելենք։ Ինչ զողությունների մասին է խոսքը։ Զողություններ օրինակ, որ տեսեք, երբ որ տանեն առաջ ասում էի, որ գիրքը ապրանք է, պետք է գրքի հետ, նաև գրականությունը նաև պետք է ինչ-որ առումով կապիտալիզացվի այդ երևույթը, մենք չպետք է խուսափենք որոշ երևույթների ներդրումից, որոնք բնորոշ են շոու բիզնեսային դաշտին, ենթադրենք, հա, պրոդյուսերի արկայություն, չգիտեմ, մարքեթինգային աշխատանք, գրողի իմիջի, կերպարի եւ մնացած բաների վրա։ Ես միշտ հեգնանքով մեծ մասը ինձ արձագանքում են գրականությունը վեհ, չգիտեմ ինչ բան է, դուք ճղճիմացնում ես գրականությունը, չէ, այդպես չի լինի, ժողովուրդ, եթե մենք ուզում ենք, որ գրականությունը հասնի այսօրվա ընթերցողին, պատկերացեք ինչերով է շրջապատված այսօրվա ընթերցողը, ամենատարաբնույթ սարքեն, մենք պետք է կարողանանք օրինակ այլևս չխոսել էլի այդ բարձր բան եւ դա չդարձնել ֆենոմեն։ Ամենայն դեպս գրականությունը շոու բիզնես էլ չէ։ Պիտի այդ սահմանը շատ նուրբ է, պիտի կարողանանք, այո, պիտի կարողանանք սահմանները հասկանանք։ Որոշ տարեր պետքա օգտագործել։ Օրինակ Ես օրինակ բերեմ էլի դու լավ կհիշես հատկապես 90-ականների մեր իրականությունը ընդհանրապես գրողի կերպարը ինչպես էր ընկալվում հայ հասարակության մեջ։ Մազերը փրչոտ չէ, երկար, ինչ որ անպայման երկար, չգիտես ինչու միշտ հնամաշ շորերով գրողը պետքա լինի, անխնամ մորուքով եւ միշտ խմած։ Դա սա իմիջա թե չէ, իմիջա, մենք եթե նկատել եք մեր գրողների վերջին տարիներին տարածվող լուսանկարներից, գրքերի վրա լուսանկարներից եւ ընդհանրապես իրենց TV-ներում, տարբեր լրատվամիջոցներում երևալու կերպից տեսել եք, որ մենք կարողացել ենք այս տարիների ընթացքում շատ նուրբ աշխատանքի շնորհիվ այդ իմիջը փոխել։ Արքմենիկ, այդ իմիջը պիտի բնականon լինի, այսինքն արհեստական կերպար ստեղծելն էլ դա շատ խափուսիկ է եւ գուցե չի աշխատում։ Իսկ ինչ է կարծում այդ բոմժի կերպարը այսպես կոչված շատ ներողություն էլի արհեստական ստեղծված չէր, որտեվ այն մեկին պատում էր, որ չգիտեմ, կարևոր է հարփած լինել, լավ գրող լինելու համար, դա էլ էր արհեստական։ Նայեք, ես ուզում եմ Չարլզ Բուկովսկու կերպարի մասին խոսենք, ասենք մի քիչ խոսեցինք մոտ էր կերպարը։ Նման գրողները կարիք չունեն հատուկ էպատաժային ինչ որ կերպար ստեղծելու իրենց համար, որովհետև իրենք էությամբ հենց այդպեսին են, չեք կարծում։ Մենք պետք է մի բան հաշվի առնենք։ Մենք գործ ունենք գրողական շատ մեծ համայնքի հետ։ Իսկ եթե դուք արհեստական ներկայացնում եք, ասենք, մի կերպար, որը որ այդ գրողինը չէ, արդյոք դա աշխատելու է որպես գովազդ։ Մենք ունենք գրողական շատ մեծ համայնք, Հայաստանում շատ են գրողները եւ եկեք չթաքցնենք եւ ասենք, որ նրանց շարքում շատ մեծ չէ տաղանդավորների թիվը եւ շատ մեծ չի հա նման անհատականությունների թիվը, ինչպեսիք են, ասենք, Բուկովսկին, հա, դեր նշած։ Իհարկե, երբ որ մարդու բնական կեցվածն է այդպեսին կերպարի միջը, դա պետք է մնա, դրան չպետք է խարտվել, բայց որոշ դեպքերում պետք է ստեղծել ինչ-որ բան։
Ընդհանրապես ես ասածս գուցե շատ լոկալ օրինակ է, բայց հրատարակիչների, գործակալների այդ աշխատանքը նաև բերում է նման երևույթների։ Սա աշխատանք է, որով դու կարողանում ես ընթերցողին հասցնել գիրքը։ Դա ուզում եք անվանեք գովազ, դա ուզում եք ասեք ինչ, PR եւ այլն, բայց այդ բաները պետք է արվեն։ Եվ նրանք, ովքեր այսօր մեծ խոսում են, որ այս ինչ գրողին PR են անում, դրա համար ինքը կարծացում է, դրանք մենակ PR-չիկներ են եւ այլն, ես ուզում եմ առանց մեծամտանալու ասել, որ վերջին 10 տարիներին այն գրանցված առաջընթացը, որ կա Հայաստանի գրահրատարակչական դաշտում, գրքերի են առատությունը, գրքերի որակի այն մակարդակը, որ այսօր կա Հայաստանում, թարգմանական գրքերի առատությունը, որ կա այսօր Հայաստանում եւ նաև ասեմ ժամանակակից լավագույն գրողների տպագրության առաջընթացը, որ այսօր կա Հայաստանում, դա հենց այդ տեսակ, նաև այդ տեսակ աշխատանքների շնորհիվ այսօր։ Այսինքն դուք ուզում եք ասեք, որ դուք շատ լավ գովազդ եք անում գրողներին։ Կարելի է այդպես ասել։ Շատ լավ գովազդ չէ, լիքը թերություններ ունենք, բայց այդ ասպարեզում կարողացել ենք հանրայնացման եւ հիմա ժամանակակից գրողներին, որոնց հետ դուք համագործակցում եք, մենք մի օր առաջ խոսում էինք, ասացիք, որ շուրջ 50 գրողի հետ եք այդպես համագործակցում, այ իրենց գովազդը դուք ինչպես եք իրականացնում։ Գիտեք, գրողը կարող է լինել տեղով ինքը գովազդ, որտեվ այդ ժամանակ պետք է գնահատես շատ բաներ։ Ես կանկեղծանամ եւ խոհանոցային որոշ գաղտնիքներ կբացեմ գրողների հետ համագործակցությունից։ Բնական է, ես որպես գլխավոր խմբագիր հետևում եմ այն ամեն ինչին գրեթե ինչ որ Հայաստանում տպագրվում է, հետևում եմ ամենատարբեր կայքերի, Facebook-յան Արմենիկ, որ ընդհատում եմ, նայեք, օրինակ Սյունե Սևադան այն գրողներից է, ով այսպես բեսելերային ցանկում միշտ առաջին տեղում է գրավում եւ ես վստահ եմ, որ այդ աղջիկը հատուկ ինչ որ հրատարակչությունների կամ գործակալության միջոցով չէ, որ իր գրքերի վաճառք է իրականացվում կամ իր անունը։ Ինքը ուղղակի Facebook-ում ներկայացնում է ինքն իրեն։ Հիմա տեսեք, երբ որ գնահատում ես գրողական պոտենցիալը, հիմա շատ են ասում տաղան հրատարակիչը որպես այդ երևույթը շատ ավելի լայն հատույթի մեջ նկատող բնականաբար չի առաջնորդում լոկ տաղանդով, շնորհքով եւ այլն։ Նկատում են նաեւ այլ հատկանիշներ։ Օրինակ, ես որպես, չգիտեմ, եթե Սյունեն թույլ կտա կամ թույլ տա չի տա, առաջին անգամ մենք ենք շփվել Սյունեի հետ, երբ որ գրքի հրատարակման խնդիր կար, եւ ես ասել եմ բառացրել այդ նույն բառերը։ Իրեն ինչ որ դու հիմա ասացիր, որ ինքը այս դեպքում կարիք չունի հրատարակչական կամ գործակալական միջամտությունների, որտեվ այս դեպքում ինչ որտեղ հրատարակիչն է օգտվելու այն ռեսուրսներից, որ ունի Սյունե Սևադան, Facebook-յան շատ հետևորդներ, բազմաթիվ կիսումներ եւ բավական է Սյունե Սևադան ասի ես գիրք ունեմ հրատարակած եւ ընթերցողը իրեն հետևողները կգնան այդ գիրքը կգնան։ Որոշ գրողներ իրենք միջոցներով են գովազդը իրականացնում։ Բայց ամեն գրող չունի այդ հմայքը եւ այդ շրջանակը, Նազելի ջան։ Դրա համար երբ որ գրողին ես գրողի հետ աշխատում ենք, մենք նայում ենք այդ գրողը ինչ խնդիր ունի։ Գրող կա, որ ունի շատ սուպեր ստեղծագործություն, ասենք ընտիր։ Ես հիմա մտարտակար գրող ենք հրատարակելու մի 2-3 շաբաթից երիտասարդ գրող առաջի գիրքն է Գրիշ Սարդարյան, բայց Գրիշ Սարդարյանը չունի ոչ այդ հետևորդների քանակը ինչպես ունի Սյունե Սևադան, չունի այն խարիզման, որը ունի ենթադրենք Կարամ Պաչյանը, չունի վաճառվի։ Դրա համար ախր դա արդեն հրատարակչի գործն է գտնել այլ տարբերակներ, որպեսզի Գրիշ Սարդարյանը ներկայանա ավելի շահեկան։ Եվ այդ տարբերակների մասին խոսենք։ Դե դրանք արդեն իմիջային մարքեթինգային աշխատանքներ են։ Ես չեմ ուզում շատ գաղտնիքներ բացել, որովհետև այդ որ ասում եմ 50 գրող եւ այլն, դրանք աշխատանքներ հիմա ասեմ էլի մի թեվ կա գրողական կասի Անտարեսը դաժե պրիչոսկեքով ազբաղված, ասեմ դες որ շատ կարեւոր է ինչպես է երևում ընթերցողին, պիտի հաշվի առնես այսօր ընթերցողի այսօրվա վիճակը, իր սերեր եւ այլն։ Տեսեք, մենք մի քանի ամիս առաջ սկսեցինք Անտարեսի գրքերի ռեբրենդինգ եւ սկսեցինք գրքերը ավելի գունեղ տպել, շապիկները։ Ինչու՞։ Որովհետև այս Instagram-յան, TikTok-յան, Facebook-յան ժամանակաշրջանում, երբ որ տեսնում ես գիրքը նաև որոշ մարդկանց համար ոչ միայն կարդալու, այլ նաև որոշակի իմիջ ձևավորելու միջոց է Instagram-ում եւ այլ սոցիալական ցանցերում, գունեղ գրքերն են գրավում, որպեսզի դրանք հետո մաս դառնան որոշակի ինտերիերի, որոշակի բնության մասի։ Հիմա ինձ կասեն բան
այ օգտվում եք, չգիտեմ, ինչ գիրքը տարակ եւ կապեցիք, չգիտեմ, կահույքի հետ եւ այլն, եկակեն սովետական ժամանակներս։ Սրանք միջոցներ են, որպեսզի մարդուն մենք մոտեցնենք գրքին, մարդուն գրքի հետ հարաբերենք։ Հիմա նույնը վերաբերում է գրողների հետ աշխատանքին։ Մենք յուրաքանչյուր գրողի հնարավորությունները նաեւ իմիջային պետք է կարողանանք հաշվի առնել, որպեսզի կարողանանք իր ստեղծած լավ գրականությունը հասնել ընթերցողին։ Ես չեմ թաքցնում, այսօր նույն անտարեսում էլ մենք ունենք հեղինակներ, որոնք շեդևրներ չեն ստեղծում, ինչ որ գրական բացառարարներ չեն, բայց իրենց հեղինակային իմիջը այնքան է եւ այնքան օգտակար է, որ կարողանում ենք նրա այդ գիրքը հասնել ընթերցողին։ Հիմա դուք քննարկեցիք Սյունե Սևադայի օրինակը, չէ՞։ Որևէ մեկը գրել է, այսքան վաղ Սյունե Սևադան լավ է գրում, թե վատ է գրում։ Այդ խնդիրը չի քննարկվում, չէ՞։ Ոչ ոք, всё։ Եվ ոչ մի քննադատական բան չկա։ Դա էլ ուրիշ հարց է, դա էլ ուրիշ մարդիկ կան գրողների խումբը, որոնք դժգոհում են, ոչ էս են անում, ոչ այն են անում, նստած են, մենք գրում ենք հանճարեղ վեպեր, բայց ոչ մեկ մեզ շանտեղ չի դնում եւ այլն։ Պետք է աշխատել հրատարակիչների հետ։ Շատ լավ, դուք ասում եք հրատարակիչների հետ աշխատեք, գործակալների հետ ու ինտերնետ ձեր հետ։ Շատ լավ, դուք ասում եք պետք է աշխատել հրատարակիչների եւ գործակալների հետ։ Ես ուզում եմ կետ առ կետ ասեք, ինչ է անում հրատարակիչը այսօրվա գրողի իմիջի հետ կապված, այսօրվա գրողի գիրքը ներկայացնելու, վաճառք անելու, թարգմանելու եւ այլն ուղղությամբ։ Այսինքն պատմական էքսկուրս անեմ։ Ժամանակակից գրողներից քանի գիրք եք, ասենք, թարգմանաբար թեկուզ ներկայացրել դրսում։ Ես մի փոքր պատմական էքսկուրս անեմ։ Կար մի շրջան, երբ որ հայ գրող ուներ մի երազանք։ Իր գիրքը տպագրված տեսնել։ Ընդհանրապես, իրեն ոչ մի բան պետք չէր, այնքան որ տպագրված տեսնել։ Եկավ մի շրջան, երբ որ եկավ այդ պետ-պատեր, պետ-աջակցությունը, այդ երազանքը ինչ որ չափով լուծվեց, բայց դա չլուծեց ամենակարևոր հարցը, գրքը տպում էին չէին հասնում ընթերցողին։ Ինչու՞։ Որտեղ պետությունը փողը տալիս էր, հրատարակիչը գիրքը տպում գցում էր մի կողմ, եւ իր համար ինքը քանի որ ռիսկ չէր դրել այդ գործի մեջ, գումար չէր դրել, ֆինանս չէր դրել, իր համար մեկը դիքը կծախվի, կհասնի եւ այլն։ Այսինքն մենք եկավ մի շրջան մոտ 10-15 տարի ունենում էինք մենակ տպագրված գրքեր, որպես փաստ, հա։ Երբ որ ես մտա այս ասպարեզը, այսօր այդպես չէ, տպագրված գրքեր։ Այսօր այդպես չէ, հիմա որ Նազար ջան, ես հերթով կգամ դրան, էլի։ Երբ որ մենք սկսեցինք այս process-ները եւ այդ ժամանակ մենք նաեւ չէինք ուզում այդ պետական աջակցությունը պատվիրելնի, որպեսզի պետությունը չխառնվի հրատարակչական գործին, դա բխում էր գերազանցապես գրողների շահերի, թեպետ գրողների շատերը չէին ընկալում։ Ինչու՞։ Որտեղ պետությունը ֆինանսավորելուց տարբերակում չէր դնում, տաղանդավոր է, թե անտաղանդ է, չգիտեմ, էս թե այնպես։ Պետ պատվերը կար, վերցում էին եւ մի հարթության վրա էին դրվում բոլոր գրողները։ Հրատարակչական գործը գրական դաշտը պետք է թողնել ինքնաբուխ, որպեսզի ինքը տարբերակի պահանջված գրողին չպահանջվածից եւ այլն։ Հիմա, երբ որ այդ պետ-պատեր պետ-աջակցությունը վերացավ, արդեն չկար ֆինանսավորումը, մենք հրճակեցինք հետեւյալ կոնկրետ մեր Անտարեսի այսպես գաղափարախոսներից մեկը հետեւյալն է։ Ժամանակակից լավ գրողը, եթե գրում է տաղանդավոր գործ, լավ ստեղծագործություն, ինքը պետքա գումար չծախսի իր գիրքը հրատարակելու վրա։ Մենք հասել ենք դրան։ Այո, բայց դուք գրողին վճարում եք շատ քիչ տոկոս, չէ՞ վաճառքից։ Այդ վիճակից դուրս եկանք, չէ՞։ Երազանք ուներ գիրք տպագրելու, հիմա չունի, խնդիր չկա։ Եթե դու գրել ես լավ գիրք, Անտարեսը պատրաստ է։ Եվ շատ հրատարակիչներ Հայաստանում, մենակ Անտարեսը չի։ Պատրաստ են քո գիրքը հրատարակեն, խնդիրը լուծվեց, այս մի խնդիրը լուծվեց։ Հաջորդ մեր խնդիրը գիրք տպագրելուց զատ նաև կարողանալ հեղինակին ապահովել որոշակի եկամտով հոնորարով։ Այո, ինչը որ մենք հասել ենք դրան նաև յուրաքանչյուր դեկտեմբերի, յուրաքանչյուր տարվա դեկտեմբերին կոնկրետ մեր հրատարակության հեղինակները ստանում են հոնորարներ ըստ գրքերի վաճառքի։ Որոշ հեղինակներ քանի որ շատ 10% դա գիտեք քիչ է։ Ես հիմա կհաշվեմ, դուք կտենաք, որ երբեմն գրողին շատ ավելի շատ է մնում, քան հրատարակչին։ Որոշ դեպքերում, երբ որ գիրքը հիմա ես դրան կպատասխանեմ։ Այսօրվա իմ խնդիրը, մեր երազանքը, մեր հրատարակության գաղափարախոսության երազանքը, որ ապագայում հասնենք նրան, որ գրողը կարողանա իր հոնորարով ինչ որ մի կոնկրետ խնդիր լուծել իր համար եւ մենք դրան հասնելու ենք։ Հիմա երբ որ ասում եք 10%, չգիտեմ ինչա, գիտենք որ այդ գումարները այս պահին չեն այդ գումարները, բայց ասենք դա արդեն ուրիշ հարց է։ Ոնց կարող է հրատարակիչը չվաճառած գրքի համար վնասից տալ եկամուտ, ինձ կասեք։ Մենք իհարկե ունենք որոշ գրողներ այսօր, որոնք միանգամից հոնորար են ստանում, որտեղ արդեն ապացուցել են, որ դաշտում պահանջված են, որ սիրված են եւ այլն։ Թարգմանական աշխատանքներ կապ։ Իսկ ում որ հաջողվում է ամեն դեպքում վաճառել, հնարավոր չէ ասենք այդ տոկոսը ավելանա կամ ինչ-որ։ Կոնկրետ մեր մոտ այսպես է։ Այսինքն ոչ թե այդ տոկոսը տարածվի բոլորի վրա, այլ բոլորի վրա չենք տարածում։ Երբ որ մենք ասում ենք արժեքաբանական աշխատանք, այդ արվում է նաեւ հրատարակչական ներսում։ Իհարկե մեր բոլոր
բոլոր գրողներն էլ գիտեն, որ այդպես է, բայց ես ուզում եմ համայն, այսպես մեր լսողների համար նաև բացատրել։ Մենք սկսում ենք այդ 10% պայմանագրից, որպեսզի որոշակի ճանապարհ անցնենք, որտեղ մեզ համար այդ ընթացքում շատ կարևոր է թե ինչպես ենք մենք հարաբերվում գրողի հետ։ Ինչքանով ենք հավատարի միմյանց գաղափարախոսություններին, ինչքանով ենք տանելի միմյանց, հա։ Երբ որ մենք ունենում ենք դեպքեր, որ գրողի գիրքը մենք տեսնում ենք, որ ինքը սպառվում է շուկայում, մենք արդեն հաջորդ հրատարակությունների դեպքում ես կարող եմ ասել օրինակ Գրիգի գրքերը եւ Հրաչյա Սարիբեկյանի գրքերը, երբ որ իրենց գրքերը մենք տպագրում ենք հերթական տպաքանակը, մենք միանգամից վճարում ենք այդ գրքերի։ Քանի անգամ է վերահրատարակվել։ Օրինակ Գրիգի Հիսուսի կատուն հիմա կվերահրատարակվի 4 անգամ։ Օրինակ մենք ունենք նաև այլ դեպքեր, երբ որ գրողի հետ անցնում ենք երկար ճանապարհ, օրինակ Գուրգեն Խանջյանի, մենք բացի այդ հոնորարներից բաներից եղել է տարվա մեջ մի անգամ եղել է շատ 2 անգամ 3 անգամ հոնորարներ ենք վճարել բոնուսների տեսքով օրինակ եւ ընդհանրապես մենք միշտ կանգնած ենք մեր գրողների կողքին սայլ իր հերթին եւ ես դες հավատացնում եմ որ եթե Աստված չանի Անտարեսի որևէ հեղինակ ունենա սոցիալական, առողջական ինչ-որ խնդիր, հավատացեք, որ պետական այլ կառույցների, չգիտեմ, հասարակության անդամներից, իր ընտանիքի անդամներից, դες կողքին կանգնած են նաև մեր հրատարակչությունը։ Շատ լավ, բայց կան գրողներ, որոնց պայմանագիրը այդպես երկար չի տևում եւ ընդհատվում է։ Այ ինչու են բա ընդհատվում։ Տեսեք, օրինակ երեք որ խոսում ենք, ես հիշատակեցի, որ թարգմանիչների հետ դուք ավելի շատ եք երկարատև պայմանագրեր կնքում, քան գրողների հետ։ Գրողներին կարծես ձեռք չի տալիս ձեզ այդ համագործակցությունը։ Մեր գրողները, ընդհանրապես մեր հանրությունը պետք է սովորի մի քիչ հեռագնան նայել։ Ինչու՞, տեսեք, ես օրինակ եմ բերում շատ տարական։ Մենք ունեցել ենք թարգմանիչներ գրողներ, որոնք նախընտրում են այդ պահի ենթադրենք 10,000-ը դրամը, քան հեռանկարի առումով 10 միլիոնը։ Ոնց որ այդ մարդիկ չապատան ես իրենց ապագային ես, երկրի ապագային ես, մոլորակի ապագային, որտեվ պլանները հրատարակչական եւ գաղափարները դրանք աշխատում են որոշակի տարիների կտրվածքի մեջ։ Եթե նազելի մատ փորձեք դուք ախր մեր ժամանակակիցն եք լավ հիշում եք այդ ամեն ինչը 2010 թվականին եթե ձեզ ասեին 5 տարվա մեջ Հայաստանում կհրատարակվի 10 տարվա մեջ մոտ 1000 անուն նոր թարգմանական գիրք դուք կհավատայիք չէիք հավատա դեռ մտքով չէր անցնի բայց այդ աշխատանքները տարվել են որտեվ մարդիկ հիմա դուք կարող եք այդպիսի խոստում տալ 10 տարի հետո ինչ կլինի իդեպ ինչ խոստում տվել եմ արել եմ այնպես չի նախընտրական ինչ որ ելույթ է ես այդ կտորներով եկա ես մեր գրողներին ասեմ համբերեք 5-10 տարի հետո կունենաք գրականությունից նորմալ 5-10 տարի հետո տողավարձով կվճարենք ձեզ ոչ թե տողավարձով տեսեք պետք է այս պահին գրողը սկսի արտադրել ես այսպես եմ հաշվում օրինակ այս պահին Գուրգեն Խանջյանը Անտարեսում ունի կարծեմ 12 գիրք պատկերացրեք մենք հասնում ենք նրան Հայաստանում այնպիսի վիճակի որ գրքերը վաճառվում են ոչ թե տարեկան ժամանակից գրողների գրքերը 200-300 հատ այլ 1000-ը դառնում է նորմալ թիվ մի գրքից Գուրգեն Խանջյանը այդ ժամանակ մի 3 գիրք էլ կգրի կունենա 15 գիրք այդ 15 գիրքը յուրաքանչյուրը տարեկան 1000 օրինակով կվաճառվի չէ արեց 15000 անուն գիրք 15000 կտոր գիրք ենթադրենք այդ 10%-ով ենք հաշվում 10%-ը իրանն է 1500 օրինակ գրքի գումարը ամբողջությամբ գնում է իրան դու դաշը կանում է միլիոններ նորմալ է թե չէ նորմալ է պարզապես մենք այս պաշարը կուտակելու ճիշտ աշխատանք տանելու զուգահեռ մենք պետք է մեր պահանջները իշխանություններից պետությունից այն պետք է լինի որ էլի եմ կրկնում շատ պարզ է անել ամեն ինչ բարձրացնելու ժողովրդի սոցիալական մակարդակը որպեսի ժողովուրդը մի կողմից ունենա մշակույթ եւ գրականություն սպառելու ժամանակ որտեվ մենք այսօր գիտեք մարդկա 20 ժամ աշխատում է ուղղակի չունի ստիլում է մշակույթ բայց չունի մշակույթ սպառելու ժամանակ եւ այս կորոնավիրուսն էլ եկավ փրկեց որտեվ լիքը մարդիկ սկսեցին գիրք կարդալ չէ եւ մյուս կողմից պետությունը պետք է այնպես անի որ Հայաստանում շատ լինեն գրադարաններ, որովհետև այսօր շատերը երբ որ բողոքում են գրքերի գներից եւ այլն, ի սկզբանե մարդկությունը չի գտել ավելի լավ տարբերակ գիրքը հասարակության բոլոր խավերին անկախ դու միլիարդ հատեր ես թե փող չունես հասնել ավելի լավ տարբերակ քան գրադարանը գրադարաններից դա էլ ուրիշ թեմա է ի վերջո դուք ասում եք որ շատ դեպքերում պիտի գրադարանները գնեն հրատարակչություններից գրքերը բայց դա էլ խնդրի լուծում չէ լուծում չէ որովհետև գրադարանը պարտավոր չէ ասենք գնել մի գիրք որը պիտի դնի այնտեղ եւ այդ հեղինակը պիտի գովազդվի ձեր կողմից որպեսի գրադարանում նույնպես պահանջարկ
Հիմա որպեսի խոսքս օդի մեջ չլինի, եւս մի օրինակ Մենք 1 րոպե ժամանակ ունենք։ 1 րոպեում կամփոփեմ, ես ուզում եմ իմ քաջալերանքի եւ գովազդի խոսքը հաղել Հայաստանի մարզային գրադարաններին, բոլորին, առանց բացառության, բայց առավել եւս Կոտայքի մարզային գրադարանին, Արագածոտնի մարզային գրադարանին, ինչու, որովհետեւ իրենք հետեւում են տրենդներին, ինչ գիրք են կարդում ընթերցողները եւ այդ գրքերը ձեռք են բերում եւ սպասարկում են այդ գրքերը։ Շատ լավ լինի։ Շատ լավ։ Հիմա մեր պահանջները պետությունից որպես եւ ես խոսում եմ, ասենք գրողների անունից, ես խոսում եմ նաեւ ինչ որտեղ հրատարակչությունների անունից, որը պետք է լինի, շատ կարճ խնդրում եմ ասեք։ Շատ կարճ, պետությունը չպետք է խառնվի դրա հրատարակչական դաշտին, որպեսզի ամեն ինչ լավ լինի։ Ընդամենը։ Ուրիշ գրողները պետք է ինքնա կազմակերպեն եւ համագործակցության քաղաքակիրթ ձևեր մշակեն հրատարակիչների գործակալների հետ։ Սա է իմ տեսլականը, եթե կարելի այդպես ասել։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես ռադիոլսողին հիշեցնեմ, որ զրուցակիցս գրականագետ խմբագիր Արքայնիկ Նիկողոսյանն էր, զրույցը վարեց Նազելի Օհանյանը, մինչ հանդիպում։